نخکن یو تین انسنل کنترم لایکل یو باجانور تگرویل مرالکین پوتین و اردوغان سکسل این کننارکل آلیوی خنتیره پوتین و اردوغان هکتمبری 27-ին հեռախոսազ ռույց են ունեցել, որում քննարկել են Արցախում ստեղծված իրավիճակը։ Ինչպես առաջին անգամ այս դեպքում էլ զանգահարողը եղել է Էրդողանը։ Ընդ որում, հատկանշականն է այն, որ Էրդողան Պուտին հեռախոսազրույցը տեղի ունեցել Լավրով Չավուշօղլու հեռախոսազրույցից հետո, որի ժամանակ նրանք քննարկել են Արցախի, Լիբիայի և Սիրիայի իրավիճակներին վերաբերող հարցեր։ Արդյոք Պուտին Էրդողան զրույցը եղել է Լավրով Չավուշօղլու զրույցի շարունակությունը, և արդյոք այն ընդհացել է մի տրամաբանությամբ, որը առաջացրել է Էրդողանի զանգի անհրաժեշտություն։ Հատկանշական է հեռախոսազրույցի մասին հաղորդակցության մի դրվագ։ Ըստ դրա Պուտինն Էրդողանին հայտնել է Հայաստանի վարչապետի և Ադրբեջանի նախագահի հետ իր շփումների մասին, միտված իրավիճակի ապա էսկալացմանն ու հրադադարին։ Սա թերևս նշանակում է, որ Պուտինն Էրդողանի հետ քննարկել է Ալիևի խնդիրը։ Ինչ համատեքստում է այն քննարկվել, իհարկե, դժվար է ասել։ Սակայն եթե Ռուսաստանի Դաշնության նախագահը Էրդողանի զանգին ի պատասխան նրան հայտնում է Ալիևի հետ իր զրույցների մանրամասներ, դա նշանակում է, որ այդ գործում տեղի ունեցել որոշակի կոմունիկացիոն բովանդակային խզում, կամ այլ կերպ ասած, կան հիմքեր եզրակացնելու, որ Ալիևը խաղացել է երկակի խաղ, ինչի մասին էլ Պուտինը իրազեկել է Էրդողանին։ Ալիևի զոհաբերության պահը հասունանում է։ Թուրքիան փորձում է պայմանավորվել Ռուսաստանի հետ, գալ ինչ-որ նվազագույն պայմանավորվածության, քանի որ Բաքվի միջոցով պատերազմելու շանտաժի ռեսուրսը անսպառ չէ։ Սակայն Մոսկվան ըստ երևույթին ակնարկում է, որ հնարավոր չէ պայմանավորվել Ալիևի վրա։ Այստեղ թերևս արժե հիշել, որ պատերազմից շաբաթներ առաջ զորհավորելով Մեհրիբան Ալիևի ծննդյան տարեդարձը, ընդ որում չունենալով դրա այսպես ասած արարողակարգային անհրաժեշտությունը կամ պարտավորությունը, Պուտինը նրան հրճակել էր Ադրբեջանում Ռուսաստանի իսկական բարեկամ շնորհավորական ուղերձում որևէ անգամ որևէ առիթով չտալով Իլհամ Ալիևի անունը։ Աղմկահարույց մանրամասներ Իլհամ Ալիևի սպորտային հանցագործությունների մասին։ Ծանրամարտը կարող էր հանվել Օլիմպիական խաղերի ծրագրից։ Միջազգային Օլիմպիական կոմիտեն ՄՕԿ-ը քննարկում է Փարիզում 2024 թվականին անցկացվելիք Օլիմպիական խաղերի ծրագրից ծանրամարտը հանելու հարցը։ Ավելի վաղ նման մտադրության մասին հայտարարել էր նաև Միջազգային Օլիմպիական կոմիտեի նախագահ Թոմաս Բախը։ Մասնավորապես Բախին ներկայացվել էր Ռիչարդ Մակլարենի զեկույցը։ Ծանրամարտի Միջազգային Ֆեդերացիայի մարկա կոռուպցիայի և արձանագրված խախտումների վերաբերյալ։ Ըստ զեկույցի թաքցվել են խթանիչ միջոցների թեստերի մոտ 40 դրական պատասխաններ։ Բացի այդ, Միջազգային Ֆեդերացիան 10 միլիոն դոլար է յուրացրել։ Ես ցնցված էի ծանրամարտի մասին զեկույցից Թամաշ Ասյանի վերաբերյալ։ Մենք պետք է ուղիներ գտնենք ԻՖԻ-ի ծանրամարտի Միջազգային Ֆեդերացիային մաքրելու համար։ Մենք ուզում ենք օգնել այդ հարցում։ Մենք մեզ իրավունք ենք վերապահում ձեռնարկելու կոշտ միջոցներ։ Ընդհուպ միջև հնարավոր է, որ ծանրամարտը չներառվի Օլիմպիական խաղերի ծրագրում, հայտարարել էր Բախը։ Այս տարվա սկզբին ծանրամարտի Միջազգային Ֆեդերացիայի նախագահ Թամաշ Ասյանը հեռացվել էր զբաղեցրած պաշտոնից։ Ի դեպ, Ասյանը ծանրամարտի Միջազգային Ֆեդերացիայի նախագահի պաշտոնին էր 2000 թվականից։ Դրանից առաջ նա 1976 թվականից Միջազգային Ֆեդերացիայի գլխավոր քարտուղարն էր։ Իսկ ինչ էր իրականում տեղի ունեցել Ասյանի պաշտոնավարման ժամանակահատվածում, ներկայացնում ենք մի քանի աղմկահարույց փաստեր։ Մակլարենն իր զեկույցում արձանագրել է նաև, որ Ասյանը փաստացիորեն ներգրավված լինելով խթանիչների օգտագործման և տարածման դեմ գործընթացում թաքցրել և փոխել է մասնավորապես ադրբեջանցի և թուրք մարզիկների դոպինգ թեստերի դրական պատասխանները։ Զեկույցում նշվում էր, որ թեստերի դրական պատասխանների կոչումը սկսվել է 1997 թվականից Ադրբեջանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահի անմիջական մասնակցությամբ։ Իսկ այդ ժամանակ այդ պաշտոնը զբաղեցրել էր Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Զեկույցի մեկ այլ հատվածում ասված էր, որ Միջազգային Ֆեդերացիայի համակարգչային սերվերները շարքից դուրս են բերվել հաքերների կողմից, երբ հայտնի է դարձել ըստ էության Ալիևի և Ասյանի հանցագործությունների մասին։ Այնուամենայնիվ, նյութերի անհետացումից հետո հնարավոր է եղել դրանց մի մասը վերականգնել։ Նյութերից մեկում Ասյանին ուղված նամակն է Ադրբեջանի նախագահի Իլհամ Ալիևի կողմից, որով նա շնորհակալություն է հայտնել ադրբեջանցի մարտիկներից վերցված նմուշները Միջազգային Ֆեդերացիային չփոխանցելու համար։ Մակլարենը բացահայտել է նաև, որ տարիներ շարունակ թաքնված են եղել տասնյակ այլ նմուշներ, որոնց մեծ մասը պատկանում են Ադրբեջանի ու Թուրքիայի ծանրորդներին։ Նա արձանագրել է, որ Ասյան մի քանի անգամ խախտել է դոպինգի վերաբերյալ կանոնները, ինչը քրեական հանցագործություն է։ Զեկույցում նշվում է նաև, որ 2015 թվականին կայացած ծանրամարտի աշխարհի առաջնության նախորդային 24 մարզիկներից վերցված թեստերը նույնպես մնում են խիստ կասկածելի։ Հատկանշական է, որ Ասյանը հրաժարական է տվել
տվել միջազգային ֆեդերացիայի ղեկավարի պաշտոնից գերմանական հեռուստալիքներից մեկում ցուցադրված փաստավավերագրական տեսանյութից հետո։ Այն պատմում է խթանիչների օգտագործման փաստերը խեղելու կամ թաքցնելու մեջ նրա մասնակցության մասին։ Ներկայացնենք եւս մեկ հատված Մակլարենի զեկույցից։ IVF-ի սերվերների ստուգումների արդյունքում հայտնաբերվել է Ալիևի ջնջված նամակը, որը ուղարկվել է 2016-ին, իսկ ծանրամարտի միջազգային ֆեդերացիայի կայքի համաձայն 2013-ին ադրբեջանցի 18 ծանրորդների փորձանմուշները ցույց են տվել խթանիչների օգտագործման հետքեր, որոնք Ալիևի միջամտությամբ այնուհանդերձ անհետացել են։ Նույնը կատարվել է Թուրքիան ներկայացնող 21 ծանրորդների դեպքում։ Մասնավորապես նախապես հայտարարվել է այդ մարզիկների արգելված խթանիչներ օգտագործելու մասին, որոշ ժամանակ անց, սակայն, միջազգային ֆեդերացիայից անհետացել է թեստերի արդյունքը և դոպինգ օգտագործման մարզիկները շարք են վերադարձել։ Ընդհանուր առմամբ ծանրամարտի Թուրքիայի հավաքականից դրական արդյունքներով շուրջ 62 և այլ նմուշներ են թաքցվել։ Մակլարենի ներկայացրած զեկույցում խոսվում է նաև 2009-ից 2014 թվականներին վերցված 45 նմուշի մասին, որոնք նույնպես թաքուն են պահվել տեսուչներից։ 2010-ից 2012 թվականների ընթացքում 26 թուրք ծանրորդ է կանչվել դոպինգի թեստ անցնելու, որոնց պատասխաններն անհայտ են։ Փորձագետը հավելել է, որ Պեկինի և Լոնդոնի օլիմպիական խաղերից վերցված նմուշների վերափորձարկումը ցույց է տվել դրական արդյունք։ Խոսքը 60 ծանրորդի մասին է, որոնց մեծ մասը Թուրքիայից են։ Նշենք, որ Այանի պաշտոնաբարման տարիներին ծանրամարտի Հայաստանի հավաքականը բազմիցս հայտնվել է դոպինգ սկանդալներում։ Մասնավորապես Հայաստանի հավաքականը եղել է ծանրամարտի միջազգային ֆեդերացիայի թիրախում և հայ մարզիկները շարունակ որակազրկվել են։ Ենթադրվում է, որ Հայաստանի հավաքականի նկատմամբ չափից ավելի խիստ վերաբերմունքի հետևում կարող է կանգնած լինել Իլհամ Ալիևը, որին ծառայել է ծանրամարտի միջազգային ֆեդերացիան։